2011 թվականին ևս Գյումրու տնտեսական զարգացման հիմնադրամը բիզնես գաղափարի մրցույթ էր հայտարարել։ Ընդհանուր առմամբ Pink Business գաղափար արդեն ֆինանսավորվել է հիմնադրամի կողմից։ Գուրգեն Պարոնյանը գոհունակություն չի հայտնում մրցույթի արդյունքներից։ Երբեմն գաղափարներ առաջարկողները սահմանված կանոններից շեղվում են կամ ունեցած գիտելիքները չեն համապատասխանում բիզնեսի բնագավառում ծավալվելու համար։ Պարոնյանը նաև շեշտում է, որ հայտատուների առաջարկությունները նաև մեծ ֆինանսավորում էին պահանջում, ինչը գործնականում հնարավոր չի եղել կիրառել։ Հայտեր էին ներկայացնում, որոնք շատ հաճախ պրակտիկ կիրառելիության ուղղակի հնարավորություն չէին ունենում։ Երկրորդը, նրանց պրակտիկ կիրառելիությունը շատ ավելի մեծ գումարներ պահանջում, քան թե մեր ֆոնդն է։ Ինչպես գիտեք, 14-ական միլիոն դրամ տրամադրվելու է ամեն բիզնես գաղափարին։ Նախորդ առաջարկությունների մեջ շատ է եղել նաև ռիսկայնության գործոնը։ Գուրգեն Պարոնյանը դա համարում է սխալ, այսինքն նախագիծը, որը առաջարկվում է հայտատուի կողմից, պետք է իրատեսական լինի և հետագայում զարգացում ունենա։ Պրոյեկտը չի կարելի սկսել, մինչև դուք վստահ չլինեք ռեսուրսների առկայության մեջ, պրոյեկտը սկսելը դա նշանակում է այդ գումարները, ինչ որ դուք կներդնեք, այդ ամբողջը աննպատակ օգտագործել, որտեղ շատ հաճախ ոչ թե շատ հաճախ, հիմնականում, եթե դուք պրոյեկտը կիսատ եք թողում, ինչ-որ ծախսեր անելուց հետո ուզում եք վերսկսեք, շատ ծախսեր դուք երկրորդ անգամ ստիպված եք նորից անել։ Օրինակ, նախորդ տարի հայտատուններից մեկի առաջարկը շահել էր։ Նա հիբրիդային սարքի մոդել էր պատրաստել, որը կիրառության մեջ 30% գազի խնայողության բնակարանի տաքացում էր ապահովելու։ Ըստ էության, սարքը դեռ գործնականում չի կիրառվում։ Պարոնյանը նշում է, որ այն առաջին փորձաշրջան է անցնում։ Լրագրողների հարցին, թե ինչու սարքը բնակարաններում չի տեղադրվել, պատասխանատուն նշեց, որ դա ընդամենը բիզնես գաղափար է և ոչ թե բուն բիզնես։ Որոշ տարաձայնություններ են եղել իրենց գիտական հիմնավորման հարցում, որոշ մասնագետների ժաների միջև։ Նաև այդ խնդիրը առաջացավ վերջին բիզնես գաղափարի մրցույթին, երբ իրենք երկրորդ անգամ մասնակցեցին էլի մերժվեցին։ Այս տարի մրցույթի ձևաչափը փոխվել է։ Գուրգեն Պարոնյանը նշում է, որ 2 ամիս ժամանակ է հատկացված հայտատուններին նախապատրաստելու համար։ Ֆորմատի փոփոխությունը այս ձևով արված և ֆորմատի փոփոխությունը ավելի միտված է հայտատուններին օգնելու կողմը։ Գյումրու տնտեսական զարգացման հիմնադրամի տնօրենը նաև հավելեց, որ հայտատուները բիզնես ծրագիրը շփոթում են դրամաշնորհայինի հետ։ Այս պարագայում նրանցից յուրաքանչյուրից պահանջվում է առավելագույն գիտելիքի տիրապետում ճարտարագիտական և բարձր տեխնոլոգիաների վերաբերյալ։ Կիմա Եղշադյան, Անդրանիկ Բարբարյան, Ազդարաշ։